Ինչ կլինի, եթե բոլոր տղամարդիկ անհետանան։ Այն, որ կանայք միշտ ու ամեն ինչ տղամարդկանցից լավ գիտեն, ոչ ոք չի վիճարկում։ Կա մի վիճակագրություն, որի համաձայն մինչև 30 տարեկան տղամարդիկ ավելի շատ են, քան կանայք, իսկ 30-ից հետո տղամարդկանց թիվը գնալով փոքրանում է։ Սա իհարկե վախեցնող երևույթ է, բայց եթե նայեք այս կանանց, ապա պարզ կլինի, որ իրենք բավական լավ կարող են յոլա գնալ նաև առանց տղամարդկանց։ Կանայք կարող են ղեկավարել հսկայական կազմակերպություններ, բայց սովորական բանկա բացելը նրանց ունակությունների մեջ չի մտնում։ Առանց տղամարդկանց կանայք կմնան ոչ միայն առանց ուտելիքի, այլ նաև առանց գինու և շամպայնի։ Համակրելի աղջիկների երեկոները կընթանան մոտավորապես այսպես. Այս կանայք համոզված են, որ իրենք կահույքի հավաքման հարցում կարող են առանց տղամարդկանց գլուխ հանել։ Բայց մի կերպ պետք է հուշել նրանց, որ գործիքների հետ նկարվելը դեռ չի նշանակում, որ կարող եք վերանորոգում անել։ Մեքենայի հետ կապված բոլոր խնդիրներն էլ կարող են իրենք լուծել։ Փորձեցին, չստացվեց, նկարվեցին ու գնացին ավտոբուս նստելու։ Այո, աղջիկները պիտի նիվայել քշեն, դե մեկը պիտի անի այս գործը տղամարդկանց փոխարեն։ Հարգելի հորետեսներ, գալու են լավ ժամանակներ։ Իսկ դուք կարող եք առանց տղամարդկանց ապրել։